Համացանցում տեսանյութ է տարածվել Ստեփանավանում ոստիկանության ծառայողների եւ քաղաքացիների միջև տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ։ Տեսագրությունը մեկնաբանվում է հետեւյալ կերպ. Իբր ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայողները քաղաքացուն բերման են ենթարկում դիմակ չկրելու համար։ Տեղեկացնենք, որ հուլիսի 3-ին Ստեփանավանում արտակարգ ռեժիմով ծառայություն իրականացրած ոստիկանները նկատել են Opel Magnish-ի ավտոմեքենա, որի ուղևորներից մեկը դիմակ չի կրել։ Ոստիկանները տղամարդուն ներկայացրել են իրավախախտումը եւ պահանջել անձը հաստատող փաստաթուղթ արձանագրություն կազմելու համար։ Նա գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ չի ներկայացրել փաստաթուղթ եւ հայհոյանքները հնչեցրել չկատարելով ոստիկանության ծառայողների օրինական պահանջները։ Ոստիկանության ծառայողները փորձել են նրան բերման ենթարկել։ Այդ ընթացքում տղամարդը հարվածներ է հասցրել նրանց, շարունակելով դրսևորել ոչ իրավաչափ վարկագիծ։ Տարած քրավիրված օժանդակ ուժերի օգնությամբ տղամարդը բերման է ենթարկվել ոստիկանության Ստեփանավանի բաժին։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Տղամարդը ձերբակալվել է։ Ի դեպ, նախորդ տարի նույն անձը դարձյալ գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ չի կատարել ճանապարհային ոստիկանների օրինական պահանջները եւ դիտավորությամբ վնասել է նրանց ծառայողական ավտոմեքենան։ Այս դեպքի արդիվ եւս քրեական գործ է հարուցվել։ Քաղաքացիներին հորդորում ենք խստագույնս պահպանել ոչ միայն համաճարակային անվտանգության կանոնները, այլև կատարել ոստիկանության ծառայողների օրինական պահանջները, չդրսևորելով ավելորդ ինքնավստահություն, ինչը հանգեցնում է քրեական պատասխանատվության։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկած ողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։